Ռուսաստանը շարունակում է մեկնաբանել, քննադատել սեպտեմբերի 11-ից Հայաստանում մեկնարկող հայ-ամերիկյան համատեղ զորավարժությունները։ Կրեմլի խոսնակ Դմիտրի Պեսկովը հայտարարել է, թե Հայաստանի ու ԱՄՆ-ի զորավարժությունների անցկացումը չի նպաստում տարածաշրջանում իրավիճակի կայունացմանը և փոխադարձ վստահության մթնոլորտի ամրապնդմանը։ Հարցին, թե պաշտոնական Մոսկվան չունի մտահոգություններ Հայաստանի այն հայտարարությունների հետ կապված, որ սպասվող հայ-ամերիկյան զորավարժությունների ֆոնին Ադրբեջանը սահմանի մոտ զորքեր է տեղակայել, Պեսկովը պատասխանել է, թե Ռուսաստանը շարունակում է կատարել անվտանգության երաշխավորի իր գործառույթները, շարունակում է իր բծախնդիր և հետևողական կառուցողական աշխատանքը, ինչպես Երևանի, այնպես էլ Բաքվի հետ։ Ռուսաստանի փոխարտգործ նախարար Սերգեյ Ռյաբկովն էլ Երևանին հիշեցրել է, որ Հայաստանը հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության անդամ է և որ ՀԱՊԿ բոլոր անդամները պետք է հավատարիմ մնան իրենց դաշնակիցների հետ վարժանքների պրակտիկային։ Չնայած Հայաստանը քննադատում է ՀԱՊԿ-ին մի շարք հարցերի հետ կապված, բայց այժմ կազմակերպությունից դուրս գալու հարց օրակարգում չկա։ Փոխարտգործ նախարար Պարույր Հովանիսյանն է լրագրողներին ասել, հարցին, թե ինչի հետ է կապված վերջին շրջանում Ռուսաստանի հետ հարաբերությունների լարվածությունը, փոխարտգործ նախարարը պնդել է, որ բոլոր գործընկերների հետ էլ լինում են տարաձայնություններ, բայց չի նշանակում, որ դա կարելի է մեկնաբանել որպես լարվածություն։ Կսմիտներով են փոխանակվում Մարիա Զախարովան ու Ալեն Սիմոնյանը։ Ռուսաստանի արտգործնախարարության պաշտոնական ներկայացուցիչը պատասխանել է Հայաստանի ազգային ժողովի նախագահին, որն իրեն ինչ-որ գերատեսչության, ինչ-որ քարտուղարուհի էր անվանել, հրաժարվելով անդրադառնալ Զախարովայի ավելի վաղ արած քննադատություններին։ Զախարովան Telegram-յան ալիքում գրել է, թե դժվար է չհամաձայնել, որ մակարդակի հետ կապված ակնհայտ խնդիրներ կան։ Ռուսաստանի արտգործնախարարության պաշտոնական ներկայացուցիչն աջակցության խոսքերը գրել մոլորակի բոլոր քարտուղարուհի նշելով, թե նրանց աշխատանքն է նույնիսկ ամենաբարձր ղեկավարի հաջողության գրավականը։ Զախարովան հորդորել է Սիմոնյանի ասացին վերաբերմունքը չտարածել հայ ժողովրդի վրա։ Արցախում ստեղծված հումանիտար իրավիճակը քննարկվել է ԱՄՆ կոնգրեսի մարդու իրավունքների հանձնաժողովում։ Լսումներին մասնակցած միջազգային քրեական դատարանի նախկին գլխավոր դատախազ Լուիս Մորենո Օկամպոն կոչ է արել նախագահ Ջո Բայդենին և պետքարտուղար Էնթոնի Բլինքենին Ալիևից պահանջել անմիջապես և անվերապահորեն վերացնել Լաչինի միջանցքի շրջափակումը։ Եթե չանի, ապա Ալիևին համարել ցեղասպանության համար պատասխանատու, ինչն էլ բազմաթիվ հետևանքներ կունենա։ Օկամպոն նշել է, որ Ադրբեջանի համար բանակցությունների լեզու ցեղասպանությունն է հայերի նկատմամբ։ Միջազգային քրեական դատարանի նախկին դատախազը նկատել է այն դեպքում, երբ նախագահ Ալիևը գործում է ցեղասպանություն և փորձում է ժխտել այն, Միացյալ Նահանգների օգնությունն Ադրբեջանին կարող է դիտվել ցեղասպանության ժխտման հարցում մեղսակցություն։ Թոմ Լանթոսի անվան մարդու իրավունքների հանձնաժողովի համանախագահ կոնգրեսական Քրիս Սմիթն էլ քննադատել է ամերիկյան պաշտոնյաներին լսումներին չմասնակցելու համար։ Սմիթը մասնավորապես նշել է, որ նիստին երկու դատար կաթոռ կա, որոնք պետք է զբաղեցնեին Միացյալ Նահանգների պետքարտուղարության և միջազգային զարգացման գործակալության ներկայացուցիչները։ Մարինե Մելքսեթյան, Երկիրն Այսօր։